Ամերիկյան պարբերականները նրան անվանում են աշխարհի ամենախիզախ 5 կանանցից մեկը։ Նա 20-րդ դարի մեծագույն հայ գրող, հրապարակախոս, հումանիստ Զաբել Եսայանն է։ Ծնունդով Զաբել Հովանիսյանի անունն առաջին անգամ լայն շրջանակներին հայտնի դարձավ Արշակ Չոբանյանի ծաղիկ հանդեսում տպագրված հոդվածի շնորհիվ։ 17-ամյա Զաբելի մեջ գրականության հանդեպ մեծ սեր նկատելով հայրը խրախուսեց նրան մեկնել Փարիզ ու եվրոպական կրթություն ստանալ։ Զաբելի հայրը այն գործիչներից էր, որ կարծում էր, որ միայն կրթությամբ է, որ կարող են հասնել հաջողությամբ և միայն կրթելով կարող են ունենալ և իրավունքները իմացող և պայքարելու ունակ հասարակություն։ Երիտասարդ գրողը սկսեց հաճախել Սորբոնի և Կոլեջ դե Ֆրանսի գրականության դասերին, նոր ընկերներ, նոր միջավայր, բոհեմական կյանք, հետո սեր։ Զաբելը հանդիպեց Տիգրան Եսայան անունով մի նկարչի ու մինչև ականջների ծայրը սիրահարվեց։ Պիտի խոստովանեմ, որ սիրո պատմության մանրամասները չգիտեմ, որովհետև նա միշտ փորձել է ավելի այսպես հոգալ հասարակության հոգսերը և անդադար խոսել է ավելի շատ այդ մասին, բայց շատ ավելի քիչ իր անձնական կյանքի մասին։ Կան աղբյուրներ, որոնք հիշատակում են, որ երկու դուստր է ունեցել, այլ աղբյուրների համաձայն դուստր և մեկ տղա է ունեցել։ Փարիզում Զաբել Եսայանն ուներ գրեթե ամեն ինչ։ Նա գրում էր հրապարակախոսականներ, զբաղվում էր թարգմանչությամբ, ուսումնասիրում էր անտիկ գրականություն։ Թվում էր, թե Եվրոպայի սրտում կյանքը հաջողվել է, բայց Եսայանների ընտանիքը թողեց ամեն բան ու 1902-ին վերադարձավ Պոլիս։ Հեմի կյանքով չի բավարարվում, որովհետև ասում է, որ իրեն անընդհատ անհանգստացնում էր իր հայրենիքում կատարվող անցուդարձերը։ Ինքը կարծում էր, որ ինքը իր հայրենիքի նկատմամբ պարտք ունի կատարելու։ 1909-ին հայ մտավորականների պատվիրակության կազմում Զաբելն այցելում է Ադանա, ուր տեղի էին ունեցել մասշտաբային ջարդեր։ Սեփական աչքով տեսածն ու լսածը ծանր ազդեցություն ունեցան երիտասարդ կնոջ վրա, միևնույն ժամանակ նրան ավելի ուժեղ դարձրեցին։ Անդադար շրջում էր գյուղ, անընդհատ տեսնում էր ինչ է կատարվում իր շուրջը և անդադար հրատարակում էր, հոդվածներ էր գրում, հատկապես ժամանակի այդպես ֆրանսիական և կարևոր թերթերում հոդվածներ էր գրում ու պատմում էր ու փորձում էր այսպես այս ճանապարհով աշխարհի առաջադեմ հասարակության ուշադրությունը հրավիրել հայ ժողովրդի վրա, թե ինչ է կատարվում հայերի հետ։ Հաջորդ 15-ի ապրիլի 24-ի գիշերը Աքսորի ենթակահայ մտավորականների ցուցակում միակ կնոջ անունը Զաբել Եսայանին էր։ Նա կարողացավ փրկվել երիտուրքերի հալածանքներից, սկզբնական շրջանում թաքնվեց հիվանդանոցում, երբ որ ժանդարմները նրա ետևից եկել էին։ Հետո ներկայացավ որպես հույն ասեղնագործուհի, հետո փախավ, այդպես կարողացավ ճողոպրել և փախավ Բուլղարիա, մի բավականի ժամանակ ենտեղ թաքնվեց։ 1916 թվականին նա հասնում է Կովկաս ու սկսում է լայնածավալ գործունեություն։ Զաբելը պատմելու ու աշխարհի ուշադրությանը ներկայացնելու շատ բան ուներ։ Նա որոշել էր դա անել կանանց անունից, չէ որ թշնամու վայրագությունների թիրախում առաջին հերթին կանայք էին ու նրանց պետք էր ականջալուր լինել։ Զաբելը իրեն երբեք միջև կյանքի վերջը ֆեմինիստկա չի համարել, նա չէր կարծում, որ նա ֆեմինիստուհի է և պաշտպանում է միայն կանաց իրավունքները, նա կարծում էր, որ նա պիտի պաշտպանի բոլոր ճնշված հասարակության, բոլոր ճնշված խավերի շահերն ու իրավունքները։ 1933-ին Զաբելի Եսայանի երազանքը կատարվեց, նա աշխատանքի հրավեր ստացավ Երևանի պետական համալսարանից ու մեծ ոգևորությամբ ընդունեց այն։ Պետք է նորից հայրենիքում ապրեր, միայն թե այն ինչ չէր հաջողվել 1915-ին երիտթուրքերին Հայաստանում, 1937-ին իրականություն դարձրեցին Ստալինյան ռեժիմի բռնապետերը։ Ասում են, որ գրողների միության հանդիպումների ժամանակ ամենահամարձակն էր և չէր վախենում որևէ մեկին պաշտպանելուց և նրա մասին լավ խոսք ասելուց, բայց այստեղ նաև ուրիշ խնդիր կա, որովհետև երբ որ Աքսորում էին, ոչ միայն նրա ազատ խոսքի և կամքի այդ դրսևորումներն էին որպես վտանգավոր դիտում, այլ Զաբելին հիմնականում դիտեցին ոչ վստահելի մարդու, ով օտար երկրա այլ երկրներում կապեր ունի։ Այսինքն դիտեցին որպես այդպես կապիտալիստական աշխարհի լրտեսի։
1943-ին Զաբելն ուղարկեց վերջին նամակը Բաքվի բերդից։ Ինչ տեղ ունեցավ դրանից հետո, առայժմ միայն ենթադրել կարելի է. 65-ամյա պատկառելի կենսագրություն ունեցող տիկինը պարզապես անհետացավ։ Այդպես հավաստի կամ հիմնականում վարկածը, որ հենց Բաքվի բանտում է մահացել 1946 թվականին։ Մեկ այլ վարկած կա, որ նրան ճանապարհին են սպանել խոշտանգելով։ Բազմաթիվ են վարկածները, բայց իրականում դրանցից որն է ճշմարիտ, չգիտենք։ Նրա անունն ու ավանդը, սակայն, չմոռացվեցին։ Փարիզում Զաբել Եսայանի անունը կրող փողոց ու ճեմուղի կա։ Ամերիկյան մամուլը, խոսելով 20-րդ դարի ականավոր կանանց մասին, մշտապես շեշտում է Զաբել Եսայանի անունը։ Վերջին տարիներին նրա ստեղծագործությունները սկսել են թարգմանել նաև հայերեն։